Տեսե անցած տարի 29-ად վտարենք ունեցել միջազգային փոխադրման մեջ, ես չգիտեմ տեղեկությունը դեք ունեք թե չէ, ես հստակ ունեմ 29-ը վտարենք ունեցել 6 + 1 տրանսպորտային միջոցներով, որը մահվան հետևանքներով է առաջացել։ Ինչն է հետևանքել, որ տվյալ տրանսպորտային միջոցը վարորդը առանց հանգստի, առանց ինչ-որ բանի փորձել է իր հատի այդ հատվածը, որտեղ ինքը պետք է աշխատի։ Գնացը ճանապարհը քնել է։ Փոխադրումների մասով միակ լուծումը դա հենց սահմանային անցակետում աշխատանքն է, եւ սահմանային անցակետում տեղչության աշխատակիցների ներկայությունը արդեն իսկ կապահովի այն բոլոր, ուրեմն, պայմանների, օրենքների, պահանջների կատարումը, որ փոխադրողը պետք է իրականացնի, ուղևորը պետք է իրականացնի, եւ երրորդ կբացառի այդ ոչ նորմալորված հայ լեզվով ասած լևի հասկացողությունը վերջնականապես էս ամեն ինչի վերջը կտա։ Բեռնա փոխադրում, ուղևորը փոխադրում, դուք ասում եք սահմանից հանեք դուրս, ճիշտ է։ Այո, շատ լավ։ Ինչ կարգավորումա տալիս սահմանից հանել դուրս, այսինքն պատասխանեք, ես հիմա ձեզի ասեմ, որ այդ կարգավորումը հափորձել են տարիներ շարունակ անել սահմանից դուրս, ոչ մեկի մոտ չի ստացվել։ Ես չգիտեմ այդ ուժը հայը որն է կնալիներու հաջորդը, որ սահմանից դուրս կանի։ Ես չգիտեմ ինչ ձև մեր տեսչական մարմինը քզորանա, քանի որ դուք հիմա հզոր գործիք չեք ուզում տակ իրան, այն վաղ թե ուզում եք դուք սահմանից դուրս գործիք։ Ես ձեզ պարզ ասեմ, այսօրը տեսչական մարմինի հնարավորությունները զրոյա, որպեսզի սահմանից դուրս կարգավորում։ Ես չեմ ասում տրանսպորտի ոլորտում վերահսկողություն պետք չի, ես խոսում եմ սկզբունքի մասին, ասում եմ կառավարությունը գնում է մեկ կանգար մեկ պատուհան սխեմայով, որի շրջանակներում նույնիսկ նախատեսվում է կրճատել սահմանում վերահսկողական լիազորություններ ունեցող պետական մարմինների քանակը եւ լիազորությունները պատվիրակել այլ մարմինների։ Եթե քննարկումների արդյունքում մենք կգանք այն եզրահանգման, որ որոշակի նոր ժամանակակից տեխնոլոգիաների օգտագործմամբ առանց խաթարելու բնականոն հոսքը կկարողանանք որոշակի վերահսկողություն իրականացնել տրանսպորտի նկատմամբ, ապա կգնանք այդ ճանապարհով, բայց մեկ պատուհան, մեկ կանգար տարբերակով։ Պետք է տրանսպորտի ոլորտում առանձին վերահսկողություն իրականացվի սահմանում, դա այսօրվա գործող կանոնակարգերով եւ պայմանավորվածություններից դուրս է։ Դա չի տեղավորվում ուղղակի ընդհանուր սկզբունքների ու կարգավորումների մեջ։ Հետո մենք չունենք հաշվարկներ, թե դա ինչ ծախս է ենթադրում։ Նույնիսկ տեսականորեն, եթե համարենք, որ այս օրենքը հենց հիմա կա եւ գործում է, մենք գործնականում բազմաթիվ փաստերի ու խնդիրների առաջ ենք կանգնելու։ Միանշանակ դեմ է, որ սահմանից դուրս գործառույթ արվի։ Գործառույթը հիմա էլ սահմանից դուրս արվում է, կապված է խիբրի մի կիլոմետր թե 150 կիլոմետրի մեջ, էլի։ Հենց հիմա արվում է, ոչ մի արդյունք 20 տարվա մեջ տեսչությունը ինչ եղել է, ոչ մի արդյունք չկա, տրանսպորտի հերանիցված վիճակա։ Այսօր ընկերենք պատուաների մասին խոսք, լուսամուտոյսի միջը, գործիք կա, որ այդ գործիք ազդեցությունը թողում, կոնկրետ թողում է, երկիներ կա, որ օգնությունը տվել է ու այդ օգնությունը ազդեցությունը թողում է։ Այսօր կարգավորումները ունեն պետությունը, որ այդ սահմանը տրանսպորտը վերահսկելով լուրջ արդյունքներ են ասել։ Ինչ որ խնդիրներ կա, նմանատիպ տրամադրություն է ստեղծում, ինչ որ շահերի բախում կա, որ անկեղծ, ավելի անկեղծ չենք ներկայացնում հարցը, որպեսզի կարողանա կողմնորոշվել մեկ պատ, ես կոնկրետ համար եմ ասում։